Քրիստոս, արա դու ինչքան բան չգիտես։ Արա դու սկի չգիտես, որ ընտրական օրենսգիրքը հնարավորություն չի տալի Գյումրի երկու սցենարի, այդ որ մի տեղից ասենք պատահական էլի մի բան լսես, անենց հավայի խոսաս։ Գյումրու ընտրությունը դա տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունն է, ազգային ժողովի ընտրությունը դա համապետական ընտրություն է, վարչապետի ընտրության մեխանիզմները ընտրական օրենսգրքով այլ են, համայնքի ղեկավարի ընտրության մեխանիզմները այլ են։ Եթե համայնքի ավագանուն ընտրում է, համայնքի ղեկավարին ընտրում է համայնքի ավագանին, ապա վարչապետը ընտրություններից ընտրվում է ամենաշատ ձայներ ստացած քաղաքական ուժի կողմից, եթե չէ, ուրեմն քաղաքական կոալիցիաների միջոցով, ոչ թե պատգամավորներն են վարչապետին ընտրում, այլ կուսակցությունների ղեկավար մարմինների քաղաքական համաձայնություններով է ձևավորվում։ Առանց հասկանալու, առանց Գյումրի 2, Գյումրի 2, Գորիս 3, էս ինչի 4, էն ինչի 6, արա դե լավ էլի, արա մի քիչ վրետ աշխատի էլի։